Սամվել Կարապետյանին, էն մի հատ աղբոր տղա ունի, էն բանակում չի ծառայի, հելելա հիմի վարչապետ ա։ Ասե, որ քեզ պետք ա։ Ինչի ա պետք, բա ինչի ա եկել։ Սամվել Կարապետյանին դու։ Սամվել Կարապետյանը դու պատերազմի ժամանակ մի հատ տանկ առներ, մի հատ սամալյոտ առներ։ Էդ միջատու Սամվել Կարապետյան։ Սա պատրաստ է հիմի։ Սամվել Պետրոսյանը Քոչարյանի համար ա պայքարում։ Բա դու ում համար ես պայքարում։ Դու ում համար ես պայքարում, ասե։ Քանի որ Քոչարյանն ու Սերժը Հայաստանում են, երբեք չի դզվելու այս երկիրը։ Ոչ մեկին, ոչ մեկին։ Նիկոլ Փաշինյան։ Իսկ դուք ում եք աջակցելու։ Սամվել Կարապետյանին։ Դուք։ Ես չգիտեմ հələ։ Հələ Բայց չգիտեմ։ ընդդիմություն թե իշխանություն։ Դե ընդդիմություն, բայց տեսնանք ով է մեջտեղ գալի նորմալ մարդ։ Նիկոլական ես դու։ Հապա ի՞նչ է։ Ո՞վ ընտրել, դե գնա Քոչարյան, հենց Ղարաբաղցիները հա էլի հարձակվել են։ Ճիշտ էլ արել են։ Ինչ, Ղարաբաղցու չափ արել ես դու։ Ղարաբաղցու չափ արել ես։ Ինչ արել Ինչ ես արել։ Ինչ չի արել։ Ինչ չէ, Ինչ է, չեկով մեռնում էր Ինչ է կարել։ Էй ամեն ինչն էլ արել է, ինչ Ինչ է կարել, դավաճան, սաղ դավաճան են, Ղարաբաղ պատերազմը։ Դավաճան են, դու էլ գնա։ Սաղ Ղարաբաղցիք դավաճան են, գնա։ Գեներալները սաղ դավաճան։ Ստոն մոտը Սամվել Բաբայան։ Շարվարդ կլցնես։ Հա, խոսում ես։ Գնա պայքար, ինչի՞ փախեք է Ղարաբաղից։ Սա տես խոսել ու մի հատ է Սաղ քարա։ ջիպերով փախակ եկաք ստեղ։ Արա, երեք ասու խոսել ու մանգաս։ Դուք ում եք Սամվել աջակցելու։ Կարապետյանին։ Ինչ հույսեր եք կապում նրա հետ։ Մի բան թազա կլինի էլի, Ոչ թազա մի մարդ է։ կապ էլ չունենք, հարուստ մարդը ամեն ինչ կանե մեր երկիրի Թազա մարդ համար։ է, էլի կարող է մի թազա բան էլ լինի։ Էդ նույնն էր որ մնա, նույնն ա մնալու։ Իսկ դուք։ Սամվել Կարապետյանը երկու աղբեր են, չորս տղա ունեն, ոչ մեկը չի ծառայի բանակում։ Էլա։ Այ մարդ, ես էլ իմ պրեզիդենտը նստած ա էլի, գժական ա էնի։ Գժական ա, պախե ես դրա երկիրի ղեկավար։ Այ ղեկավարը բա քեզ նմաններ։ Հա։ Խոսում ես, դի սուտ խոսել ու Կենգուրու, ման ես կենգուրու, գալիս։ որտեղ կենգուրու ես դու։ Նիկոլ Փաշինյանն էլ չի ծառայել։ Դուք Հա, խոսում ալի, սա տես խոսել ու մի հատ են։ Դες դուք ո՞նց եք ընդունում այդ Դե հանգամանքը։ գնա դե ծառայի։ Ինքը չի լսում, մի քիչ բարձր խոսացեք։ Նիկոլ Փաշինյանը որ չի ծառայել, դուք ինչպես եք ընդունում այդ հանգամանքը։ Երբո, քեզ են ասում։ Էն օրը մի հատ մարդու խոսցնում են, ասում եմ այդ Գժական ա, թոշակս բարձրացրել է։ Մի հատ աչքի վիրահատություն 350 հազար ա, երկու աչքս ձրի արել եմ։ Էլ ինչ եք ուզում Նիկոլից, ասում ա։ Ինգա իր խելքով։ Հիմա էլ ասում են 1000 դրամ բարձրացրել է, կաշառք ա դա։ Քոչարյանի վախտին 4000 էր թոշակս։ Քոչարյանի վախտը 4000 մանեց, դու մի քո 20,000-ն ար։ Հա։ Հա։ Բա այդ Քոչարյանի միլիարդները, 3-4 միլիարդը։ Դե ում չունի, հիմի Հայաստանում ամենահարուստ 12 մարդը տուն բան ունի։ Հայաստանում ամենահարուստ Հյուսիսային մարդը փողոցային Նիկոլն ա։ 12 տուն ունի։ Տղեն, տղեն լավ բանը, տղեն երեկվա բանն ա։ Սապլյակը բան արդեն միլիարդատեր ա։ Հա, թող խաղա։ Արա։ Դե գնացեք, գնացեք Քոչարյանին, գնացեք Քոչարյանին ընտրեք։ Քոչարյանին չի, ով որ ուզում ես ընտրեք։ Ո՞ւրը, Սերժի ազգոտակ ո՞ւրը։